Ուրախ եմ այս հնարավորության համար։ Շատ կարևոր է նաև ձեր այցելությունը։ Այսօր Հայաստանի Հանրապետություն և Եվրոպական Միության երկկողմանի աննախադեպ քաղաքական ակտիվ գործունեություն է ծավալված։ Եվ սա պայմանավորված է այն հանգամանքով, որ իսկապես Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է մի ճանապարհ, որի ընդհանուր անունը ժողովրդավարություն է, և Եվրոպական Միության հետ համագործակցությունը այս առումով շատ կարևոր է մեզ համար։ Եվ ես կարող եմ ասել և պետք է արձանագրել, որ իսկապես մեր համագործակցությունը հաջողված է։ Դրանք ընդգրկում են մեր կյանքի բոլոր բնագավառները՝ քաղաքական, տնտեսական, տեղական մակարդակում, պառլամենտական մակարդակում, որը շատ կարևոր է Հայաստանի Հանրապետության հատկապես պետական ինստիտուտների և կառավարման ինստիտուտների կայացման գործում։ Մենք բարձր ենք գնահատում նաև Եվրոպական Միության այն աջակցությունը, որ տրվում է Հայաստանին իր քաղաքական, արտաքին քաղաքական որոշ հարցերի լուծման գործում։ Եվ այս առումով ձեր այցը շատ կարևորում եմ։ Շնորհակալություն, որ այցելել եք Հայաստանի Հանրապետություն։ Վստահ եմ, որ ձեր այցելությանը նպաստելու է մեր հետագա համագործակցությանը։ Thank you, Mr. President. It's great to be here. Last time you had a visit to Estonia when I was the Prime Minister, and also I hope you enjoyed your time there, and maybe your team doesn't know that I told you, remember, that you saved my coalition talks when I was putting together a government.